Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանային վեճերը տասնամյակների պատմություն ունեն, դեռևս խորհրդային տարիներին տեղի են ունեցել բազմաթիվ փոփոխություններ, փոխանակումներ և այլ գործընթացներ, բայց միայն այս պատերազմից հետո խնդիրը երևաց իր ամբողջ սրությամբ, ասաց ադրբեջանագետ Հովիկ Ավանեսովը։ Նմանատիպ խնդիրներ սկսել ենք ունենալ, երբ որ քաղաքական քարտեզի վրա 2018 թվականին Թուրքիայի ինտերվենցիայի շնորհիվ ձևավորվեց արհեստածին Ադրբեջան պետությունը և սկսեց սահմանային պահանջներ ներկայացնել իր հարևան երկրների նկատմամբ։ Ադրբեջանագետի համոզմամբ ԽՍՀՄ վարչատարածքային օրենքի հիման վրա տեղի ունեցող սահմանազատումները անընդունելի են։ GPS-ների կիրառումը, հին քարտեզներով նոր սահմաններ գծելը Ադրբեջանի հերթական զավթողական ծրագրերից է։ Հայաստանում միակ լիազոր մարմինը, որը զբաղվում էր սահմանազատումների խնդրով, գիոդեզիական պետական կոմիտեն էր, որը լուծարվել է պատերազմից 6 ամիս առաջ։ Եվ հիմա, երբ որ խոսում ես համանազատումների մասին, ինչ հիմունքներ են սկսում ընդունել։ Խորհրդային միության քարտեզագրություն և խորհրդային միության վարչատարածքային բաժանումը։ Սա շատ հարաբերական հասկացություն է, որտեղ տարբեր ժամանակներում խորհրդային Հայաստանը տարբեր սահմաններ ունի, քարտեզները տարբեր ձև են գծացել։ Երբ որ սկսում են հիմք ընդունել և ավելի ակտիվորեն սկսել են տարածել։ 2010 թվականին Հայաստանի վարչատարածքային բաժանումը մասին օրենքն է, որտեղ Հայաստանի ներկայիս վարչատարածքային բաժանումները կար ֆիքսված։ Բայց մոռանում են մի բան, որ միջազգային պրակտիկան չկա դեպք, երբ որ սահմանազատումներ անեն հիմք ընդունելով ներքին օրենսդրական համակարգի վրա, որտեղ դա կայուն համակարգ չի։ Ցանկացած նոր իշխանություն կարա դիմի սահմանադրական դատարան տվյալ դեպքում իր կամալ լիազոր պետական մարմին, և դա ճանաչում է սահմանադրության հակասող դուրիկներ և կիրառությունից հանում է։ Չի խոսվում այս գործընթացների մեջ ամենակարևոր օրենքի մասին, Հայաստանի պետական սահմանների մասին օրենք գոյություն ունի, որով ֆիքսված է այն տարածքները, որով Հայաստանի միջազգային կազմակերպությունների անդամ է։ Այս ամենի հիման վրա են սկսում սահմանազատումներ անել, նույն դիտարկելով, որ այս կամ այն գյուղը GPS-ով կամ այլ համակարգով պատկանել է Ադրբեջանին։ Գիտաժողովի ուշադրության կենտրոնում էր նաև անպատժելիության մթնոլորտը, որում գործում է Ադրբեջանը։ Պատմական գիտությունների թեկնածու, դոցենտ, պատմության և կովկասագիտության ամբիոնի վարիչ Իսկուհի Ավանեսյանի համոզմամբ, հենց դա է Ադրբեջանին մղել 44-օրյա պատերազմի սանձազերծմանն ու այդ ընթացքում բազմաթիվ ռազմական հանցագործությունների կատարմանը։ Մինչև հիմա ոչ մի պետություն պատշաճ գնահատականի չի արժանացրել այդ հանցագործությունները, իսկ թե ինչու, նրա համար պարզ է։ Միջպետական շահերը, տնտեսական, էներգետիկ համագործակցությունը Ադրբեջանի, ինչպես գիտեք, տարբեր երկրներում կա, որը թույլ չի տալիս տվյալ երկրներին մեր տարածաշրջանում ստացված իրավիճակի համար այսպես վնասել իրենց համագործակցությունը Ադրբեջանի հետ։ Բայց վաղուց ժամանակն է թղթից գործի անցնել, ասում է Իսկուհի Ավանեսյանը։ Եթե ռազմիդաշտում մեր զինվորը օրվա 24 ժամը ծառայում է, ապա այդ օրվա 24 ժամը պետք է դիվանագետը աշխատի։ Անելիքները շատ-շատ են, ինչքան անելիքներ կա ռազմիդաշտում, ինչքան անելիք կա նաև դիվանագիտական արենայում։ Այս գիտաժողովն էլ պետք է դիտարկել նշված խնդիրների բարձրաձայնման համատեքստում, հատկապես հասարակական գիտական մակարդակում անհրաժեշտ է հավուր պատշաճի ներկայանալ։ Գիտաժողովի նպատակներից մեկն էլ ուսանողների ներգրավվածության բարձրացումն է, ասում է Կովկասագիտության կենտրոնի ավագ գիտաշխատող Հովիկ Ավանեսովը։ Մենք դրանով փորձում ենք ավելի ներգրավել ոչ միայն դասախոսներին, այլ նաև ուսանողներին, և հենց պատահական չի ընտրված այսօրվա կոնֆերանսի ձևաչափը մասնախմբային աշխատանքներում դասախոսներին և ուսանողներին համատեղ ընդգրկումը, և ծրագիրը այնպես է կազմած, որ մեկ դասախոս, մեկ ուսանող հարաբերակցությամբ է իրականացվում, բայց բազմաթիվ դեպքեր ենք ունեցել, որ ուսանողները իրենք են մոտեցել թե դասախոսներին, թե գիտաժողովի կազմ կոմիտեին, առաջարկելով իրենց թեմա, որ մենք այս թեմայով ենք ուզում սակցիոնալ մեր կողմից համապատասխան նյութական բազան տրամադրվելու։ Գիտաժողովի բարձրացրած խնդիրների մասին պետք է ոչ թե բարձրաձայնել, այլ աղաղակել։ Յուրաքանչյուրս պետք է ներդնենք մեր ջանքերը մեր երկրի առջև ծառացած խնդիրները լուծելու համար։ Իսկուհի Ավանեսյանը կարծում է, որ մենք ունենք այդ հնարավորությունը։ Պարզապես աշխատել է պետք։ Գիտաժողովը հետագա նիստերում դեռ կանդրադառնա այդ և օրախնդիր այլ հարցերի։ Այն լինելու է շարունակական, իսկ արդյունքները ամփոփվելու են հունիսին միջազգային ամենամյա գիտաժողովում։ Մարգարիտ Աղոշունց, Արցախ լրատվական։